վիրել ենք տնտեսպարողների հիմնականում արտադրության ոլորտի այն ներկայացուցիչներին, ովքեր արտահանման գործում որոշակի արդյունքներ և պոտենցիալ ունեն, նաև շինարարության ոլորտի ներկայացուցիչներ կան, նաև այլ ոլորտների, ընդհանուր առմամբ դուք գիտեք, որ մեր կառավարության համար ծրագրային է Հայաստանի տնտեսության արտահանման միտվածությունը, այսինքն մենք պատկերացնում ենք, որ Հայաստանի իհարկե արտահանելի ճյուղերի մասին է խոսքը, արտահանելի ճյուղերը զարգանա և դա լինի մեր տնտեսության կարևոր բնորոշիչներից մեկը, և նաև մշակող արդյունաբերության աջակցելն է մեր ծրագրային դրույթներից, և մենք իհարկե այս թեմայի վրա շատ լուրջ աշխատել ենք և շարունակում ենք աշխատել, բայց սա այնքան էլ պարզ թեմա չէ, ինչու, որովհետև որևէ աջակցության ծրագիր իրականացնելիս պետք է համոզվել, որ այդ աջակցությունը իրապես նպաստում է, որպեսզի ոլորտները զարգանան, դառնան առավել մրցունակ, մենք պետք է համոզված լինենք, որ այնպիսի աջակցություն ենք ցուցաբերում, որը արդյունքում բերում է շղթայական ռեակցիայի և որը նաև աջակցություն է դառնում այլ ոլորտների համար, հակառակ դեպքում, եթե մենք չհաշվարկված քայլեր անենք, կստացվի, որ մենք այնպիսի քայլեր անենք, որոնք իրենց հետ չեն բերում, չեն նպաստում ընդհանուր բարեկեցությանը, ընդհուպ պետական բյուջեի եկամուտների դիվերսիֆիկացմանը, արդյունքում մենք ստիպված կլինենք ետ կանգնել այդպիսի ծրագրերից, որը ավելի արդյունքում ավելի շատ վնասներ կբերի, քան օգուտներ։ Այս է պատճառը, որ մենք այս ողջ ընթացքում և նաև այս կարգի հանդիպումներով ուզում ենք մշտական հաղորդակցության մեջ լինել, որպեսզի կարողանանք ճիշտ ընկալել ձեր կողմից եկող ազդակները և այդ ազդակները կարողանանք ճիշտ կերպով կառավարել և այդ ազդակներին արձագանքել։ Շինարարության ոլորտի հետ կապված ես կուզեի նաև մեկ-երկու բառ ասել, հիմա շինարարության ոլորտում նույնպես մենք շատ լուրջ հետաքրքրություն ունենք, որպեսզի աջակցության ճիշտ բանաձևեր դնենք, որովհետև երբ տեսնում ենք, թե ինչ է կատարվում մեր անշարժ գույքի շուկայում, ըստ էության գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ պահանջարկը աճում է, առաջարկը չի աճում և այդ պայմաններում գների շատ էական աճ կա, և այստեղ կարևոր է, որ մենք մեր համագործակցությամբ կարողանանք շուկան այնպես բալանսավորել, որպեսզի առաջարկի և պահանջարկի ճիշտ հաշվեկշիր ունենանք, որպեսզի շուկայում ցնցումներ չլինեն։ Ընդհանուր առմամբ մեր տեսլականը ապագայի վերաբերյալ մեր տեսլականը հետևյալն է, որ Հայաստանում մշակող արդյունաբերությունը պետք է զարգանա, մշակող արդյունաբերությունը պետք է դառնա մեր տնտեսության կարևոր հենասյուներից մեկը։ Իհարկե մենք այս խոսակցությունը մի փոքր տարբերակում ենք տեխնոլոգիական ոլորտի և բարձր տեխնոլոգիաների ոլորտի, ռազմաարդյունաբերության ոլորտի հետ խոսակցությունից, նրանց հետ խոսակցությունը մի փոքր այլ ներդրումներ ունի, տուրիզմի ոլորտի հետ նույնպես մենք պետք է առանձնահատուկ խոսակցություն ունենանք, որովհետև ըստ էության մենք կարող ենք տուրիզմը նույնպես արտահանման մի տեսակ և ճյուղ համարել, որովհետև ծառայությունները, որ մատուցվում են և ապրանքները, որոնք սպառվում են այդ հարթակում, ըստ էության ունեն արտահանման տրամաբանություն, և այս ընթացքում Էկոնոմիկայի նախարարությունը հանդիպումների շարք է ունեցել և հավաքագրել է բոլոր այն առաջարկները, որոնք եկել են մշակող արդյունաբերության ոլորտից և ընդհանրապես արտահանող ոլորտներից, և մենք բավականին տեղեկատվություն ենք հավաքել և այդ տեղեկատվության քննարկման վրա և այդ տեղեկատվությունը համապատասխան որոշումներ դարձնելու բարձրացի վրա մենք առաջիկա միասին պետք է աշխատենք, և հույս ունեմ, որ իսկապես մեզ կհաջողվի կառուցողական և արդյունավետ երկխոսություն վարել այս խնդրի լուծման համար։
Այժմ ես խոսք ուզում եմ փոխանցել Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանին, որպեսզի նա ներկայացնի, թե այս ընթացքում ինչ աշխատանք է արվել և ինչպես ենք պատկերացնում։